Բարև ձեզ, մոտ 1 շաբաթ առաջ Արցախի Հանրապետության նախագահն անուսավորեց, որ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում խոսելու է արկա մարտահրավերների եւ դրանց շրջանակում մեր անելիքների մասին։ Արցախի հանրայինի եթերում հարցազրույցն է, հարցազրույցի հյուրը Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն է։ Բարև ձեզ, պարոն նախագահ, շնորհակալություն զրույցի իրավերը ընդունելու համար, չնայած այս դեպքում զրույցի առաջարկը ձեր կողմից հնչեց։ Արդեն շուրջ 8 ամիս է Արցախը շրջափակման մեջ է, մոտ 2 շաբաթ առաջ էլ հայտարարեցիք, որ Արցախ նաղետի գոտի է։ Ինչ է փոխվել այս երկու շաբաթվա ընթացքում։ Նախ ձևակերպենք, որ վաղուց արդեն հումանիտար աղետացկացողությունը անցել է եւ այսօր մենք ականատեսն ենք ցեղասպան քաղաքականության, որ իրականացնում է Ադրբեջանը եւ եթե ձևակերպելու լինենք, Արցախը մի մեծ համակենտրոնացման ճամփար է, որտեղ Ադրբեջանը իրականացնում է ցեղասպանություն։ Պատահական չէ, որ օրեր առաջ ես դիմել եմ միջազգային քրեական դատարանի նախկին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օքամփոին փորձագիտական կարծիք հայցելով։ Հիմա արդեն ունենք նախնական եզրակացություն, որ սա ցեղասպանություն է, եւ մի քանի թվեր մանավանդ առողջապահության բնագավառում մենք ունենք դեղորայքի լուրջ պակաս, արդեն դեղատները մենք ունենք կյանքը փրկող դեղատեսակների սողություն եւ շուտով ընդհանրապես չենք ունենալու։ Տարբեր քրոնիկ հիվանդությունների բարձրացման ու մահվան դեպքերի աճը շարունակվում է, օրինակ արյան շրջանառության համակարգի հիվանդություններից մահվան դեպքերը առաջին կիսամյակում աճել են մոտ 2 անգամ, խոցելի են հատկապես հղիները, երեխաներն ու քրոնիկ հիվանդություն ունեցող անձին, որոնց առողջական վիճակը վատանում է թերսնման, ստրեսների եւ այլ պատճառներով, իսկ սննդի եւ մնացած այլ ապրանքների առումով բոլորը տականատեսն են եւ այնինչ տեղի ունենում եւ հայտարել եմ իհարկե աղետի գոտի, ակնկալելով, որ միջազգային համայնությունը ինչպես աղետի պայմաններում իրականացնում է գոնե հումանիտար աջակցություն, կունենանք։ Մեկականատեսն է նաեւ, որ Հայաստանը առաջինն է արձագանքել եւ մենք տեսնում ենք այդ մեքենաների շարասյունը կաղնած Վանահակարի գետի կամրջի մոտակայքում, իսկ Ադրբեջանը ելում է այդ ապրանքատեսակների առաջին անհրաժեշտ ծննդամթերքների ներկրումը Արցախի Հանրապետություն։ Ել չեմ ուզում հանրադառնալ տնտեսական, տասնյակ հազար ճաշխատող մարդիկ, որոնք զրկվել են եկամտի աղբյուրից և որ մենք ստիպած պետք է փոխհատուցենք տարբեր ճանապարհներով, չեմ խոսում տնտեսության քայքայումը, արդեն մենք համ հետագայում այն վերականգնելու համար տարիներ, տասնամյակներ են պետք լինելու, այսինքն մենք իրոք ականատես ենք ցեղասպանության և այդ առումով մենք քայլեր պլանավորում ենք։ Ինչու այդպես ստացվեց, ինչ աշխարհակաղակական զարգացումներ թույլ տվեցին, որ Ադրբեջանը կարողանա այդ ծրագիրը կատարածել։ Նախ ես ուզում եմ անդրադառնալ, ինչու այդպես ստացվեց պատերազմի արդյունքների առումով։ Գիտեք, մենք 92-94 թվականին կռվում էինք, Արցախը կռվում էր Ադրբեջանի դեմ։ Ադրբեջանը փորձեց 16 թվականին ինքնուրույն լուծել Ղարաբաղյան խնդիրը ապրիլյան 4-օրյա պատերազմի ժամանակ, ինքնուրույն ունեցավ անհաջողություն, բայց ցավոք 20 թվականի պատերազմը դա այլ էր, այլ իրականություն էր, Ադրբեջանի հետ մասնակցում էր պատերազմին Թուրքիան, օժանդակում էին մի շարք այլ պետություններ տեխնոլոգիաներով, հազարավոր վարձկաններ եւ այլն, իսկ Ղարաբաղը մենակ իհարկե Հայաստանի հետ միասին, բայց հիմնական այդ ծանրությունը, այդ հարվածը հասցրեց Ղարաբաղին, Արցախին։ Դրա համար մենք ունեցանք ոչ մեզ համար լավ արդյունքներ եւ ծնվեց նոյեմբերի 9-ի հայտարարությունը եռակող։ Սկզբնական փուլում այն չի ընկալվել հասարակության կողմից, բայց պատերազմի արդյունքներից ելնելով մեզ համար ընդունելի հայտարարություն էր եւ այն մեզ դրդում էր կամ այն մեզ հուսադրում էր ավելի ճիշտ, որ ունենալով այն երաշխիքները, որ առկա են, տարածք, Լեռնային Ղարաբաղ ձևակերպմամբ, շփման գիծ, անխափան կապ Հայաստանի Հանրապետության հետ, դա այն հենմանկետն էր, որը պետք էր ապահովել հետագա մեր պայքարի, մեր ինքնորոշման իրավունքի պայքարի առումով։ Ինչ փոխվեց սկզբնական փուլում, իհարկե մենք վստահեցինք մանավանդ այն ստորագրությունները, որը կար
Ռուսաստանի Դաշնության նախագահի վարչապետի, Հայաստանի, Ադրբեջանի նախագահի, եւ սկսեցինք ակտիվ վերականգնում պատերազմի արդյունքների մասով։ Սկսեցինք զարգացնել տնտեսությունը, մեր հայրենակիցների մեծ մասը վերադարձան այդտու, իրենց ապագան Արցախի հետ կապում էին մեր բռնի տեղահանված հայրենակիցները։ Բազմաթիվ հանդիպումներ, Եռակողմ հանդիպումներ Հայաստանի վարչապետի, Ադրբեջանի նախագահի, Ռուսաստանի Դաշնության նախագահի միջև բոլոր հայտարարությունները սկզբնական փուլում կարծես թե ամեն ինչ անում էին, որպեսզի իրականանա կետերը, որը համարագրված է, կամ այն երաշխիքները, որը տրված էր։ Փոխվեց ռուս-ուկրաինական պատերազմից հետո եւ Ադրբեջանը օգտվելով Ռուսաստանի վիճակից փորձում էր ստիպել մեզ, այսպես ասած, հրաժարվել այդ հայտարարության կետերի մեզ տանձնած իրավունքներից եւ երկխոսությամբ գնալ իրենց առաջարկված օրակարգով։ Դրանից հետո բազմաթիվ մեր կողմից խնդրանքներ, նամակներ առաջին հերթին Ռուսաստանի ղեկավարին, Հայաստանի վարչապետին, միջազգային բոլոր դերակատարներին, եւ այն ինչ այսօր տեղի ունենում, մենք զուշացրել ենք 1 տարի առաջ։ 1 տարի առաջ մենք խոսում էինք, որ Ադրբեջանը սկսել է ցեղասպան քաղաքականություն։ Ինչու այսպես ստացվեց, երկու բառով Ադրբեջանը ուզում է հրաժարվել Եռակողմ հայտարարությունից եւ շարունակել պատերազմը, սա արդեն պատերազմ է, սա պատերազմի շարունակությունն է, պաշարման եւ հետո պաշարման արդյունքում դարձնելով Ղարաբաղը մի մեծ համակենտրոնացման ճամփար, իրականացնելով ցեղասպանություն։ Ես ուզում եմ ընդերցել Ադրբեջանի նախագահի հայտարարությունը, որը նա արել է Բրյուսելում Եռակողմ հանդիպումից առաջ Փաշինյան, Ալիև եւ Շարլ Միշել, բայց հանդիպումից առաջ էր ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ հանդիպման ժամանակ նա հայտարարել է, որ Զանգեզուրի իր ձևակերպմամբ միջանցքը պետք է աշխատի Լաչինի միջանցքի տրամաբանության շրջանակներում։ Իհարկե մենք առաջին փուլում դրան ուշադրություն չենք դարձել, դա եղել է 21 թվականի դեկտեմբերի 14-ը։ Մենք մտածում էինք, որ հայտարարությունը ճնշում գործադրելու Հայաստանի իշխանությունների վրա ստանալ առավելագույնը ձևակերպված 9-րդ կետով Եռակողմ հայտարարության տարածաշրջանային կոմունիկացիաների բացման մանավանդ այնտեղ նշվում է Նախիջևանի Հանրապետության եւ Ադրբեջանի հետ կապի առումով, բայց Ադրբեջանը հետագա բոլոր իր վարքագծում կամ իր վարած քաղաքականությունում կարևորում էր դա, եւ կարող եմ նաեւ այսօր հայտարարել, որ Ադրբեջանը շարունակում է իր ճնշումները առավելագույնը կորզելու։ Մենք պետք է ֆիքսենք, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հայերին ինչ որտեղ նաեւ պատանդի կարգավիճակով պահելու ցանկություն ունի, իրականացնել իհարկե զուգահեռ նշեցի ցեղասպանությունը, ճնշում գործադրել Հայաստանի իշխանությունների վրա եւ միջազգային դերակատարներին Զանգեզուրի ճանապարհի առավել արդյունյալ տարբերակ ունենալու առումով։ Այստեղ մենք նաեւ պետք է հաշվի առնենք, որ դա օրակարգում է, այդ օրակարգը չի սպառվել։ Իհարկե ես չեմ ուզում ասել, որ միանշանակ դրանով է պայմանավորված, բայց եթե հետևելու լինենք Ադրբեջանի իշխանությունների հայտարարություններին, դա իր դեր ունեցել է։ Պարոն նախագահ, որ Արցախում ցեղասպանություն է կատարվում, հազանգել եք բազմիցս եւ նշեցիք ձեր խոսքում, որ նամակներով դիմել եք միջազգային ուժային կենտրոններին, արձագանք կա։ Գիտեք, արձագանքներ եղել են ու կան ու կլինեն, բայց արդյունք չկա։ Առաջին նամակ ես ուղղել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահին դեռ հուլիսի սկզբներին, եւ իրականում ներկայացրել եմ, որ վիճակը արդեն աղետալի է։ Դա արամասին լրացուցիչ Հայաստանի վարչապետի հեռախոսազրույցում հուլիսի 5-ին անդրադարձել է։ Դրանից հետո տեղի ունեցել Ալիև, Փաշինյան, Շարլ Միշել հանդիպումը, դրանից հետո տեղի ունեցել Լավրովի կողմից, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության կողմից
կազմակերպված Երակոմ հանդիպում, Բայրամո Միրզոյան Լավրով հանդիպումը, կարծես ամենտեղ քնարկվել է, ամենտեղ բարձրացվել է, կարծես ֆիքսել են ամենտեղ որ կա խնդիր եւ վիճակորորերի ավելի եւ վատանում, բայց արդյունքները նորից եմ կրկնում զրոյական։ Այսօր ունենք իրավիճակ, որ Արցախում հումանիտար աղետ է, նշեցիք, որ Արցախը աղետի գոտի է, բայց միջանցքը բացելու փոխարեն կարծես բոլորը Ստեփանակերտին մղում են, դրդում են երկխոսության Ադրբեջանի հետ, այն տպավորությունը, որ կա ընդունված մի ինչ-որ որոշում և խնդիր է դրված պարզապես այդ որոշումը պարտադրել նաև Ստեփանակերտին և այդ 8 ամիս շարունակվող բլոկադան էլ այդ ճնշման գործիքներից մեկն է։ Գիտեք, երկխոսություն ստիպողական չի լինում, համաձայն եմ ձեր մտքի հետ, որ կարծես լուր համաձայնություն կա, որպեսզի մեզ թողնեն Ադրբեջանի հետ մենակ և Ադրբեջանը օգտագործելով ճնշման մեթոդը, բայց վաղուց արդեն ճնշումը անցել է, սա նույնիսկ եմ գտնում, սա ճնշման մեթոդ չէ, սա արդեն մենք գտնում ենք այն կարգավիճակում, որ ցեղասպանության եզրին ենք, դրա համար դա երկխոսության անվանել չի կարելի, դա ընդամենը մեզ դրդում են ընդունել Ադրբեջանի պայմանները, պահանջները, որը միանշանակ մեզ համար անընդունելի է, քանի որ ցանկացած երկխոսություն, հանդիպում պետք է առաջին հերթին իրավահավասարության, արժանապատվության և իրավունքների շրջանակներում լինի։ Այդ երեք սկզբունքները խախտված են, դրա համար ցանկացած հանդիպում չի կարող լինել երկխոսություն, դրա համար մենք շահունակելու ենք մեր պայքարը, շահունակելու ենք պնդել միջազգային հանրությանը, հարգելու մեր իրավունքները, և այդ առումով դեռ կա գործիքակազմ։ Իդեպ ես առաջկա օրերին հատուկ կոչով, դիմումով, ուղերձով դիմելու եմ միջազգային հանրությանը, մանավանդ դերակատարներին և կոնկրետ առաջարկությամ կամ պահանջներով, քանի որ երբ որ դրդում են Ադրբեջանի հետ երկխոսության, պետք է ստեղծել այդ պայմանները, որից հետո պահանջել կամ խորդորել մեզ հանդիպման։ Այսօր խոսում են Բաքու Ստեփանակերտ երկխոսության տարբեր հարթակների մասին, ասենք արևմտյան հարթակ, ռուսական հարթակ, դրանց մասին քիչ անց կխոսենք, մինչ այդ պարզապես մեկ ճշտում։ Ավելի վաղ դուք էլ նշեցիք, որ խաղաղապահների մասնակցությամբ և ներկայությամբ տարբեր հանդիպումներ եղել են ադրբեջանական կողմի ներկայացուցիչների հետ։ Արդյոք սա ևս դիտարկվում է Բաքու Ստեփանակերտ երկխոսության առանցքում։ Գիտեք, կար այդ երկխոսություն, այն ժամանակ իրականում հարգում էր մեր արժանապատվությունը, ինչ որտեղ հասկանում էին, որ ունենք իրավունք, և հանդիպումները միայն իհարկե սոցիալական ենթակառուցվածքային բնույթ էր կրում, և կար երկխոսություն, և արդյունք էլ կա ունեինք, բայց արդեն սկսած դեկտեմբերի 12-ից Ադրբեջանը փոխել է իր վարքագիծը, և ուղղակի երկխոսությունը կամ հարգանքի մոտ մոլորտում զրույցները տեղափոխել է ճշմարիտ, և որը այսօր արդեն ցեղասպանության եզրին կաղնած իրավիճակի հետ է ինքը փորձում հարաբերվել, դրա համար նախկինը չի կարելի համեմատել այսօր, մենք ունեինք այն ժամանակ ազատ տեղաշարժ Հայաստանի հետ, մենք ունեինք հնարավորություն շփվելու ուղղակի միջազգային հանրության հետ, ոչ թե հեռախոսով, այլ ունենալ այցելություններ, կազմակերպել հանդիպումներ, դրա համար մենք պետք է վերականգնենք հենց այդ ձևաչափը, որից հետո կարող է լինի իրական երկխոսություն կամ բանակցություններ։ Ոչ պաշտոնական տեղեկություններ շրջանառվեցին, որ երրորդ երկրում հանդիպելու առաջարկ է եղել, Ադրբեջանը մերժել է։ Փաստորեն այդ տեղեկությունները ճիշտ են։ Արևմուտքի Ամերիկա, Եվրոպա միասնական ջանգործադրվել է երրորդ երկրում հանդիպում կազմակերպելու առումով, իհարկե մեր կողմից եղել է դրական պատասխան, մանավանդ այն մոտ էր միջազգային ձևաչափին, այսինքն ես չեմ ուզում ասել, որ դա միջազգային ձևաչափով հանդիպման նախապատրաստական աշխատանք էր, բայց ինչ որտեղ կարելի էր ընդունել, և Ադրբեջանը հրաժարվել է նաև այդ ձևաչափից, այսինքն շահագրգռվածություն տեսել ենք այդ նախաձեռնողներից, բայց Ադրբեջանի հրաժարվելուց հետո այդպես էլ մնաց օդում կախված։ Մի կողմ թողնենք հանդիպման վայրը, նույնիսկ մասնակիցների կազմը, փորձենք պատկերացնել կամ հստակ ձևակերպել, թե ինչ են առաջարկում այդ հարթակներում, ինչ է առաջարկում արևմտյան հարթակում Ստեփանակերտին, ինչ է առաջարկում ռուսական հարթակում։
Գիտեք, առաջին փուլում որևէ առաջարկություն չեն անում, փորձում են ձևավորել այդ երկխոսությունը եւ թողնել թեմաները արդեն հանդիպան ընթացքում. Իհարկե, այստեղ Ադրբեջանը հաստատ ունի իր օրակարգը, իր պահանջները, մենք էլ ունենք մեր օրակարգը, մեր իրավունքներից ելնելով առաջարկությունները. Դրա համար կոնկրետ օրակարգ չի քննարկվել։ Գուցե նաև մեր, այսպես ասենք, հայկական կողմի մեղքն էր, որ շրջափակումից վեր ավելի շատ խոսեցինք հումանիտար խնդիրների մասին եւ այսօր էլ ասում ենք հումանիտար աղետ ունենք, որ թե ճգնաժամ Բաքուն էլ առաջարկում է լուծում, դե եթե հումանիտար խնդիր է, ինչու անպայման Բերձորի միջանցքը, Լաչինի միջանցքը, հումանիտար օգնությունը կարելի է բերել նաև Աղդամ Ստեփանակերտ ճանապարհով։ Ստեփանակերտը հայտարարեց, որ դեմ է։ Գիտեք, այս հումանիտար աղետը հենց Ադրբեջանի իրականացված քաղաքականության արդյունք է։ Մենք դրա համար ենք ասում, ենք համակենտրոնացման ճամփար ենք, որտեղ այդ ճամփարում այդպես է լինում, դարձում են ճամփար, հետո սկսում տրամադրել այն, ինչ նպատակահարմար են գտնում եւ ինչքան նպատակահարմար են գտնում։ Մենք նաեւ պետք է հաշվի առնենք հենց միջազգային հանրության կողմից կարևորված լինելը Լաչինի միջանցքի առումով, բազմաթիվ որոշումներ, Հաագայի միջազգային դատարանի որոշումը եւ այլն, դա հենց այն վկայությունն է, որ հումանիտար աղետը հետևանք է Ադրբեջանի կողմից չհարգելու միջազգային նորմերը, չհարգելով միջազգային պահանջները, չկատարելով Եռակողմ հայտարարության գլխավոր կետերից մեկը։ Նաև մենք պետք է հիշենք, որ ցանկացած առաջարկություն, որը ուղղված է մեզ, պետք է առաջին հերթին հարգվի միջազգանապատվությունը, լինի միջազգանապատվության շրջանակներում եւ լինի միջազգային մարդասիրական նորմերի կանոնների համաձայն։ Եվ ամենակարևորը, ցանկացած կարևոր կենսական նշանակություն ունեցող առաջարկություն կամ որոշում մենք պետք է ունենանք ընդհանուր կոնսենսուս, որը պետք է արտահայտի առաջին հերթին մեր ժողովրդի տրամադրությունները։ Ադրբեջանը չի թաքցնում, որ իր քաղաքականությունը խստացնելու է, եւ վերջին դրվագը, ամենաթարմ դրվագը այն էր, որ Կարմիր Խաչմեքենայից փաստացի բուժարու առևանգեց։ Իդեպ, Վագիվ Խաչատրյանի առևանգված քաղաքացու մասին նորություններ կան, Ստեփանակերտը ինչ լծակներ ունի իր քաղաքացու կյանքը փրկել փորձելու համար։ Ցանկացած առաջարկության հիմքում պետք է նաև դիտվի մեր անվտանգությունը, եւ Վագիվ Խաչատրյանի դեպքը հենց դրա վառապացույցներից է, որ Ադրբեջանի կողմից իրականացվող ցանկացած քայլ մեզ համար անվտանգային առումով ռիսկային է։ Եվ մի մարդ, որը որևէ կապ չունի ռազմական գործողությունների հետ, առևանգվում եւ ներկայացնում է որպես ցեղասպանություն իրականացնող անձ եւ ամենածանր այդ հոդվածներով փորձում է մեղադրել, ապա պարզ է, որ Ադրբեջանի քաղաքականությունը հետագայում այդպիսին է լինելու եւ ցանկացած Արցախի քաղաքացու կյանք վտանգված է, եթե նրան կարողանում են առաջին հերթին մեղադրանք առաջադրել Վագիվ Խաչատրյանին, ապա Արցախում ապրող ցանկացած քաղաքացու այդ նույն մեղադրանքը կարող են արժանացնել։ Ինչ վիճակում է, իհարկե մենք փորձում ենք ռուս խաղաղապահների միջոցով, Կարմիր Խաչի միջոցով տեղեկություններ ունենալ, կարծես առողջական առումով վերահսկելի է, բայց մենք պիտի հաշվի առնենք, որ ծանր խնդիրներ ունի, դրա համար է հենց տեղափոխում Երևան վիրահատության առումով։ Ընդհանուր առմամբ մենք պայքարելու ենք եւ Վագիվ Խաչատրյանի ճակատագիրը մեզ համար շատ կարևոր է եւ հետագա մեր բոլոր շփումներում, մեր քայլերում մենք դա հիմք ենք ընդունելու։ Այսինքն Ադրբեջանի պահվածքը Վագիվ Խաչատրյանի նկատմամբ դա հենց այն ցուցիչն է լինելու, թե ինչպես են փորձում հետագայում վարվել մնացածների նկատմամբ։ Իդեպ, նաև ձեր եւ Արցախի Հանրապետության նախկին ու ներկա այլ պաշտոնյաների նկատմամբ եւս Բաքուն չի թաքցնում իր հետաքրքրվածությունը, հայտարարությունները եւ սպառնալիքները հասցեագրում, իսկ Ադրբեջանի նախագահն էլ պահանջում է ամբողջությամբ կազմալուծել պետական ինստիտուտները, որն է պաշտոնական Ստեփանակերտի պատասխանը։ Մեր առօրյա աշխատանքն է մեր պատասխանը, ոչ թե մենք կազմալուծում ենք, այլ հակառակը, մենք փորձում ենք շարունակել այս ծանր իրավիճակներում իրականացնել մեր պարտականությունները, այն պարտականությունները, որը ստացել ենք համանդրությամբ, որը վստահել է մեզ մեր ժողովուրդը,
որոշառնակությունն է 91 թվականի մեջ շարժման։ Ընդ որում ձեզ նաև մեկ այլ հարցում են մեղադրում, Բաքվից նշում են, որ ժողովուրդը ցանկանում է հպատակվել Ադրբեջանին, բայց իշխանությունները խանգարում են։ Նաև նշում են, որ Արցախի իշխանությունները լեգիտիմ չեն։ Գիտեք, շատ հետաքրքիր հարց է։ Բաքվում ես մեղադրում են, որ ժողովուրդը ունի այլ կարծիք, մենք խանգարում ենք, կան քաղաքական ուժեր, Հայաստանի Հանրապետությունը մանավանդ փորձում են մեզ մեղադրել Ադրբեջանի քաղաքականություն իրականացնելու առումով։ Իհարկե, մեզ համար երկուսն են նույնն են, երկուսի նպատակը նույնն է՝ քանդել Արցախի իշխանությունները, քանդել այն ինստիտուտները, որը կա Արցախում։ Եվ մի բան կարող եմ ասել, ես նշեցի, որ ցանկացած կենսական նշանակության որոշում պետք է լինի կոնսենսուսային, եւ այսօրվա հենց իմ այս հարցազրույցի նպատակներից մեկն է, որ մեր ժողովրդի, Արցախի ժողովրդին հայտարարելու, ասելու, երաշխավորելու, հավաստիացնել, որ ցանկացած որոշում, որը վերաբերում է Արցախի ապագային, Արցախի կենսական շահերին, մեր շարժման տրամաբանությանը, մեր ինքնորոշման իրավունքներին, որոշումները կայացվելու է կոնսենսուսային։ Ինչ է նշանակում դա։ Ես վերջի մի քանի օրերին էլ եղել են առաջարկություններ, լայն քննարկումներ եմ իրականացրել այս օրերին և շարունակելու եմ։ Քաղաքական ուժերն են, պարլամենտական, արտախորհրդարանական, քաղաքական դերակատարներն են, նախկին Բարձրաստիճան իշխանավորներ, նախագահներ, պարլամենտի ղեկավարներ, գործող ակտիվիստներ, որոնք մշտապես ակտիվ քաղաքական պրոցեսների մեջ են, եւ իհարկե հանրության այն զանգվածներ, որոնք ցանկություն ունեն բազմաթիվ հանդիպումներ իրականացնում են հենց ըստ պահանջի եւ ներկայացնում են իրավիճակը եւ փորձում եմ ստանալ պատասխանը։ Գիտեք, հիմնականում կարծես թե բոլորի մոտ նույն տեսակետն է, բոլորի մոտ նույն տեսլականն է Արցախի ապագայի առումով։ Այդ առումով ուզում եմ նորից վստահեցնել, որ ցանկացած որոշում պետության կողմից, նախագահի կողմից, որը իրականացվի, դա պետք է բխի մեր ժողովրդի շահերից, Արցախի ժողովրդի շահերից, և մյուս կողմից էլ պետք է ըմբռնումով կամ ընկալելի լինի Արցախի ժողովրդի համար և ընդունելի լինի Արցախի ժողովրդի համար։ Խաղաղապահների մասին խոսենք, գաղտնիք չէ, որ պատերազմից հետո Արցախի բնակչության մեծ մասը շատ արագ վերադարձավ, այսպես ասենք, վստահելով հենց խաղաղապահների երաշխիքներին, այսինքն Մոսկվայից ստացած երաշխիքներին։ Սակայն անցնող տարիները ցույց տվեցին, որ այստեղ ունենք խնդիրներ։ Տարբեր միջադեպեր եղան, հետո եղավ շրջափակումը Միջանսկի փակման տեսքով, այդ ընթացքում խաղաղապահները ակամա դարձան հումանիտար բեռներ մատակարարողներ, այսօր էլ չեն կարողանում անգամ հումանիտար բեռները մատակարարել։ Եթե գնահատելու լինենք, ինչպես են գնահատում եւ ինչ են ակնկալում։ Մենք շատ մեծ հույսեր ենք ապում եւ մեզ համար այն երակոմ փաստաթուղթը, որը նորից եմ կրկնում, առաջին փուլում ծանր ընկալվեց, բայց դա այն հենման կետն է կամ այն հնարավորությունն է, որը թույլ էր տալիս մեզ պայքարելու մեր ինքնորոշման համար։ Մեզ համար շատ կարևոր էր նաև երևի ոչ պակաս մեր Միջանցքը, որը պատկերացնենք էլ, առանց Միջանցքի մենք ինչ վիճակում ենք այսօր և ինչ հետևանքներ կարող ունենալ, դրա առումով այդ կետերի նպատակը հենց Արցախը պահպանելն է եղել։ Այսօր այդ կարծես ոչ մի քիչ չի կատարվում, բացի շփման գիծը, որը ունենք, որը նաև մենք կարող ենք նշել ունենք, քանի որ ունենք մեր պաշտպանության բանակը Արցախի, որը իրականացնում է պաշտպանությունը մեր շփման գծի, եւ իհարկե այսեղ շատ մեծ է նաև խաղապահների դերը, որը կանխում է սրացումները եւ այլն, եւ այսօր նաև որ ունենք որոշակի կայունություն, այդ առումով մենք պարտավորինք շնորհակալ լինենք, բայց մյուս կողմից էլ ֆիքսենք, որ գլխավոր կետերից մեկը, որը հենց Լաչինի միջանցքն է, ամենակարևոր կետը, ես կասեմ, խաղապահների իրականացնելու առումով չի կատարում։ Դրա համար ես բազմաթիվ նամակներ ունեմ ուղղած Ռուսաստանի ղեկավարությանը, նախագահին,
հանդրանքներ, կոչեր, ունենք այն ինչ ունենք, եւ նշեցի, սա նաեւ ինձ թվում է հետևանք է ռուս-ուկրաինական պատերազմի, բայց նաեւ կա կա մի պարզ ճշմարտություն, որի մի մասին մի փոքր ես անդրադարձա, գիտեք, մենք հետևել ենք, հետևում ենք Ռուսաստանի արտաքին բլոկը մեղադրում է Հայաստանի իշխանություններին, կոնկրետ վարչապետին, որ դա հետևանք է Հայաստանի վարչապետի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման. Հայաստանը մեղադրում է Ռուսաստանին, որ դա երկկողմ պարտավորության կետերից մեկն է, որ անկախ իրավիճակից պետք է Ռուսաստանը կատարի. Դա երկուսն էլ իրականության մոտ են, բայց նաև ես նշեցի երրորդը, որի մասին չի խոսում, չի բարձրաձայնվում այսօր, բայց դա նաև այն փակուղին է, որը առաջացել է Հայաստան-Ադրբեջան ենթակառուցվածքների վերագործարկման կամ նորերի կառուցման առումով, որը հիմք է կամ որը Ադրբեջանը օգտագործում է և շարունակում ճնշումը Արցախի ժողովրդի նկատմամբ։ Հաջորդ թեման էլի միջանցքի հետ կապված շրջանառվեց Երևանից։ Հայաստանի Հանրապետության վարչապետը վերջին ասուլիսի ժամանակ բաց տեքստով հայտարարեց, որ Լաչինի միջանցքում երթուղու փոփոխությունը Ստեփանակերտը կատարել է, այսպես ասենք, ինքնուրույն, նույնիսկ փաստի առաջ է կանգնեցրել Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Քանի որ այդ երթուղու փոփոխությունը բավական արագ և ոչ այնքան ամեն ինչ երևացող գործընթացով կատարվեց, շատերի մոտ հարցեր են առաջանում։ Գիտեք, ես նախ նշեմ, որ առաջին փուլում քննարկում էր երթուղին որտեղով պետք է ընթանա։ Ադրբեջանը ուներ իր առաջարկությունը, Ռուսաստանը ուներ իր առաջարկությունը, բայց վերջում ընդունվեց մեր առաջարկությունը։ Հենց այս երթուղու նպատակը եղել է պահպանել մեր գյուղերը, Բերդաձորի ենթաշրջանի գյուղերը։ Գիտեք, եթե ընդունեինք այլ ճանապարհ, ապա ինչ հետևանքներ կունենայինք այդ գյուղերում, այսինքն կկործնեինք այդ գյուղերը, և բազմաթիվ այլ հիմնավորումներ ունենք, որ ինչու էր մեզ անհրաժեշտ հենց այս երթուղին։ Այսինքն ընդունեց Ղարաբաղի առաջարկությունը, և դա վերջում ընդունեց և Հայաստանը, և Ռուսաստանը, և Ադրբեջանը, և Հայաստանը հայտարություններ արդեն մրցույթ էր հայտարել մինչ այդ, նախագծային աշխատանքներ էր իրականացրել մինչ այդ, այսինքն երթուղու առումով բոլորի կողմից կար ընդհանուր հասկացողություն, և բոլորն էլ ընդունել են։ Ժամկետի առումով, իհարկե, չեմ ուզում հրապարակել այն փաստաթղթերը, որը ես ունեմ, և համաձայնեցման, և ժամկետի առումով, և Ռուսաստանի, և Հայաստանի, և Ադրբեջանի գնում էր բանակցություններ, որ պետք էր լրացուցիչ համաձայնագիր ստորագրվեր, չստորագրվեց տարբեր պատճառներով, բայց այն, որ Ռուսաստանի խաղապահ զորքերի հրամանատարի նամակը ես ունեմ, որ օգոստոսի 5-ին ռուս խաղապահները ստիպված են լինելու թողնել նախկին ճանապարհը և տեղափոխել իրենց հենակետերը նոր երթուղում, դա Լղիմի տարածքում և 5 կիլոմետրանոց միջանցքում, քանի որ ոչ միայն միջանցքում էր այդ իրենց հենակետերը, այլ նաև Լղիմի տարածքում, ինչեմ Լղիմ ձևակերպում, որտեղ Լղիմի նախկին սահմաններում Ռուսաստանի խաղապահ զորքերը այլ կարգավիճակ ունեն, միջանցքում այլ կարգավիճակ, այսինքն այսօրվա Արցախի Հանրապետության վերահսկողության տակ տարածքում հենակետերը որտեղ է տեղակայվելու և միջանցքում որտեղ է տեղակայվելու, ընդամենը մեր խնդիր եղել է փրկել մեր հայերի աղավնոյում, Բերձորում ապրող մեր հայերի կյանքը։ Դուք պատկերացրեք, օգոստոսի 5-ին ռուս խաղապահները տեղափոխում են իրենց խաղապահ զորքը այլ ուղղություն, և մեր հայրենակիցները մնում էին անպաշտպան։ Ունեմ այդ դրությունները։ Ընդամենը մենք բանակցել ենք, խնդրել ենք ևս 20 օր, որպեսզի այդ 20 օրը կամրջից այն կողմ գոնե ունենանք անցնող ճանապարհ, որպեսզի շրջափակման մեջ չընկնենք հենց օգոստոսի 5-ից։ Այսինքն ընդամենը 20 օրի խնդրանքն եղել հետաձգել, դա ընդունել է և ադրբեջանական կողմը, և ռուս խաղապահները 20 օր հետաձգել են, տեղափոխել են։ Մնացած առումով մենք որևէ այլ որոշում չենք կայացրել, խնդրել ենք 20 օր հետաձգել, և այդ 20 օրվա ընթացքում մեր հայրենակիցների տեղահանումն են կազմակերպել
պատկերացնում ենք ինչ վիճակ կլիներ։ Մենք կարմիր խաչով ուղեկցող քաղաքացուն են Առևանգում։ Դուք պատկերացրեք ադրբեջանական զորքը մտած Աղավնո, Բերձոր եւ մեր մի քանի 100 հայնակիցներ մնում էին այնտեղ արդեն պատանդի գերու, չգիտեմ, կարգավիճակով։ Նաեւ մենք ֆիքս ենք, որ երթուղու փոփոխությունը ստորագրված է 3 ղեկավարների կողմից, այսինքն մենք չենք ստորագրել երթուղու փոփոխությունը եւ այս շրջափակումը չկապենք էլի երթուղու փոփոխության հետ։ Ադրբեջանը մինչ այդ փակել է Շուշիում, հիշում եք բնապահպաներին, այսօր փակել է Կամրջում, այսինքն Ադրբեջանի գործողությունները պայմանավորված չեն երթուղու փոփոխությամբ։ Գիտեք, հետո մեկ-մեկ շատ վերլուծություններ եմ ընթերցում, եթե Ղարաբաղի իշխանությունները ժամանակին այլընտրանքային ճանապարհ կամ այլընտրանքային ճանապարհով հոսանքի գիծ կամ այլընտրանքային ճանապարհով գազի գիծ, մենք հասկանում ենք, չէ՞, որ ցանկացած ճանապարհով, ցանկացած երթուղով ունենալով գազի գիծ կամ էլեկտրական հաղորդակցության գիծ, նույն հնարավորությունն է ուներ Ադրբեջանը զրկելու մեզ այդ մատակարարումից։ Գիտեք, մեղադրել չհասկանալով ինչ է մեղադրում եւ իհարկե նաեւ այն խավը, որը տեղյակ չէ այդ մանրամասնություններին, սկսում են շահարկել դա։ Ադրբեջանի շրջափակումը ճանապարհային, գազի, էլեկտրականության որևէ կապ չունի, ինչ տարածքով է այն հասնում Ստեփանակերտ եւ Արցախի Հանրապետություն։ Մեկ այլ մեղադրանք, որ էլի հնչեց Երևանից, նույն ասուլիսի ընթացքում հետևյալն էր. Հայաստանի Հանրապետության վարչապետը նշեց, որ Արցախի իշխանությունները, Հայաստանի պետբյուջեից Արցախին հատկացված միջոցները արդյունավետ չեն ծախսել։ Արդյոք պատշաճ հաշվետվություններ չեն տրվում պաշտոնական Երևանին, թե ստացված միջոցները ինչի համար են ծախսվում։ Նախ թույլ տվեք մի քանի թիվ հրապարակեմ, հնչեցվեց թվեր եւ իհարկե հաշվետվություն չեմ տալիս, հաշվետվությունը մենք ամենամսյա ամենօրյա տալիս ենք Հայաստանի ֆինանսների նախարարությանը։ Կոնկրետ եթե 2023 թվականին է խոսքը վերաբերվում, տրամադրվել է արդեն 136 միլիարդ գումար, բայց մենք հաշվենք, որ այդ գումարից արդեն մոտ 52 միլիարդ մենք ուղել ենք Հայաստանի Հանրապետության բանկերի վարկերի մարմանը, որը ստանձնել է Հայաստանի կառավարությունը պատերազմից հետո, փրկելու Հայաստանի բանկային համակարգը։ Այսինքն, իհարկե մենք շնորհակալ ենք, որտեղ այն վարկերը, որը տրամադրել էին Հայաստանի բանկային համակարգը Արցախում, տնտեսությանը, պետությանը եւ այլն, Հայաստանի կառավարությունը վերցրել է։ Մենք այդ գումարները այսօր ուղում ենք միայն ու միայն սոցիալական ուղղվածությամբ, որպեսզի հասկանալի լինի նաև 2022 թվականի միջև շրջափակումը։ Մենք ունեցել ենք հարկային մուտքերի այնպիսի ցուցանիշ, որը արդեն հավասարվել էր 19 թվականին, մեր սեփական մուտքերը անցել էին 45 միլիարդը, մոտ 46 միլիարդի սեփական մուտքեր ենք ունեցել 22 թվականին, եւ արդեն վերականգնում էր Արցախի տնտեսությունը, բայց շրջափակումը ոչ միայն դադարեցրեց, այլ քանդեց մեր ամբողջ տնտեսությունը։ Մենք պետք է հասկանանք, որ առանց Հայաստանի ժողովրդի, հայ ժողովրդի աջակցության, եւ դա էլ բավարար չի, միջազգային օգնության աննարին է լինելու գոյատևել։ Չկա տնտեսություն Արցախում, բոլորը համարյա գործազուրկ են։ Մենք պետք է այս ամենը գիտակցենք եւ տարբեր դրանից հետո տարբեր շահարկումներ, օրինակ խոսում է հիմնադրամների փոխարոցությունների մասին։ Նախ փոխարոցություն դա վարկեր է, այսինքն հիմնադրամները, քանի որ իրավաբանորեն փոխարոցություններ են տրամադրում, ոչ թե վարկեր, բայց նշեմ, որ այդ պատերազմից հետո կոնկրետ ներդրումային հիմնադրամը տվել է փոխարոցություն 19 միլիարդի ամբողջը, որից մոտ 12 միլիարդը միայն բնակարանային ծրագրերի համար։ Այսինքն Ստեփանակերտում այն բնակարանաշինությունը, որը ակտիվ թափ էր արել, որը մեր նպատակն է եղել ապահովել 4000 ընտանիքների, որի համարյա կեսը Ստեփանակերտում, հենց այդ ռեսուրսներով է իրականացվել։ Դրա համար մենք պետք է հաշվենք, թվերը նայում են մեզ, թվերը չհասկանալով, չգիտակցելով։ Մոտ 5 միլիարդ տրվել է բնակարաններ երկրորդային շուկայից ձեռք բերելու
եւ մեր հայնակիցներին Ստեփանակերտում տեղանված հայնակիցներին, զոհվածներին, ընտանիքներին բնակարաններով ապահովելու ուղղությամբ։ Այդ հաշվետվությունը կա եւ դատախազությունը եւ վերահսկիչ վերակնիչ հաշվեքնիչ պալատը ուսումնասիրում են, շահունակում են ցանկացած չարաշահման դեպքում քրեական գործը արոցելու։ Բայց օգտվելով նաեւ առիթից, ես ուզում եմ նաեւ մի թիվ հրապարակել կոնկրետ, երբևէ ինձ հարց չեմ համարել դրա մասին հայտարարելու, այն ընկերությունը Ստեփանակերտում գործող, որի հետ փոխկապակցված եմ, Ստեփանակերտու նախկին գինու գործարանը միայն պատերազմից հետո 1.5 տարվա ընթացքում գործնեության արդյունքում պետությանը վճարել է մոտ 900 միլիոն դրամ։ Բարոյական չեմ համարել երբևէ դրան անդրադառնալու, բայց այնքան են արծարծում, այնքան են խոսում։ Գիտեք, մենք չենք հասկանում, որ վարկաբեկելով իշխանությունները, նախագահին, կառավարության ղեկավարներին, արժե զրկելով նրանց դերը ընդհանուր ժողովրդի այս ցանր իրավիճակում, դա հենց կազմականդումն է պետության։ Ես պատրաստ եմ ցանկացած հաշվետվություն եւ ցանկացած դժվարություն թափանցիկ ներկայացնել։ Այն հարկերը, որը մասնավորել է իմ կողմից ստեղծված ընկերություններից, շատ մեծ ծրագրեր է իրականացվել դրա արդյունքում Ղարաբաղում։ Եվ այսօր էլ այդ ընկերությունների մի մասը հենց այս մեր դիմանդորոգականության աստիճանի բարձրանցմանն են օգնում։ Չեմ ուզում մանրամասնել։ Ես ուզում եմ նորից շնորհակալություն հայտնել մեր Հայաստանի քույր ու եղբայրներին Սփյուռքին, շնորհակալություն հայտնել Հայաստանի կառավարության իրաջակցության համար, բայց չկասկածել, որ այդ գումարները օգտագործում են անտեղի։ Եւ ես ուզում նաեւ հիշեմ Վայ հայկեի ստեղծագործությունը, որ իմ փոխադրության թեման է եղել 10-րդ դասարանում, «Կաթից փարան չմոռնաս, մամա»։ Դա մայրը իր անառակ որդուն մեղադրում է, որ երբ որ փորձում է փոխատուցել, կարող է ծանոթանալ, մենք անառակ զավակ չենք եւ մենք շնորհակալ ենք, եւ մենք մեր դիմադրելով, Արցախում ապրելով, մեր պարտքն ենք տալիս ոչ միայն հայրենիքին, մայր Հայաստանին, Սփյուռքին, այլ մարդկությանը։ Մենք դա այդպես ենք հատուցում մեզ ուղված միջոցները։ Իդեպ, հատկապես նման մեղադրանքներ հնչեցնելուց նորից արդյական է դառնում հարցը, թե Ստեփանակերտն ու Երևանը պաշտոնական մակարդակում ինչ հարաբերություններ ունեն։ Երբեմն ասում են շատ է համերար, երբեմն ասում են հակասություններ ունեք, իրականում պատկերն ինչպիսին է։ Գիտեք, ունենք բավական ակտիվ շփումներ եւ դա միանշանակ այլ ձեւ չի կարող լինել։ Բարբերաբար, եթե ոչ ամեն օր շփում ունենում ենք, խոսում ենք իրական խնդրումների մասին, լինում են տարաձայնություններ եւ այդ ամենակարևոր տարաձայնությունը միշտ եւ պատկերացնում եք, հասկանում եք, դա Ղարաբաղյան խնդրի հետ է կապված։ Ես ուզում եմ հորդորել Հայաստանի իշխանություններին զերծ մնալ այն քայլերից, հայտարություններից, որը կարող է կասկածի տակ դնել Արցախի ինքնորոշումը։ Գիտեք, շարժումը սկսվել է 88 թվականին ոչ թե մարդու, ոչ թե ղեկավարի, ոչ թե իշխանության, այլ ժողովրդի կողմից, այն արտացոլվել է հանրակրվեներով, տարբեր համատեղ ազգային ժողովների, պարլամենտների, նիստերով եւ այլն, եւ այն որևէ մի մարդու մենաշնորհ չէ։ Եվ ուզում եմ այստեղ հորդորել Հայաստանի իշխանություններին Լեռնային Ղարաբաղի հետ կապված լինել շատ զգույշ։ Ոչ մեկ իրավունք չունի կասկածի տակ դնելու եւ սահմանափակելու մեր ինքնորոշման իրավունքը։ Դա բացառիկ իրավունք է, որը չի տրվել իշխանությունների կողմից, այլ միջազգայինորեն ճանաչված է, եւ այդ իրավունքի առումով պատրաստակամություն է հայտնել պայքարելու Արցախի ժողովուրդը, որին սատար է կանգնում հայ ժողովուրդը։ Դա մենք պատրաստակամություն ենք հայտնել, հասկանալով, որ ունենալու ենք պատերազմներ, զրկանքներ։ Այսօր Արցախի ժողովուրդը կրում է զրկանքների, դիտակցելով մի բան, որ սա այն իրավունքի շարունակությունն է, սա այն իրավունքի համար պայքարն է, ավելի ճիշտ, որը մենք սկսել ենք 88 թվականին։ Եվ այդ առումով իհարկե մենք պետք է դիտակցենք, որ կլինեն տարաձայնություններ, բայց համոզված եմ, որ ամեն ինչ արթվելու է, ամեն ինչ չի կորցված։ Իշխանությունների մասով կարծես թե հստակ է դիրքորոշումը։ Պաշարված Արցախ այսօր ինչ է ակնկալում հայությունից, հայության Հայաստանում ապրող հատվածից եւ Սփյուռքում ապրող հատվածից։ Առաջին հերթին բարոյական աջակցություն։ Գիտեք, մենք պետք է գիտակցենք, որ
հայությունը հասկանում է։ Ես նշեցի, որ այստեղ Արցախում այս պայքարը դա պայքար է բոլորի փոխարեն, բոլորի համար, և նպատակը մեկն է՝ փրկել Արցախը, պահել Արցախը հայկական և տալ հնարավորություն Արցախի ժողովրդին ինքնորոշման։ Դրա համար մենք ակնկալում ենք բարոյական աջակցություն, աջակցություն այդ բարոյական տարբեր ձևերով, կլինի ցույցեր, կոչեր, չգիտեմ, այլ միջոցառումներ, իհարկե նաև ամենակարևորը նշեցի նյութական աջակցություն, որտեղ մի բան պետք է հաշվի առնենք, Արցախում այսօր միայն զբաղված ենք հողագործությամբ։ Վերադառնանք շրջափակման ու հումանիտար իրավիճակին, ձեր խոսքից ու գործողություններից կարելի է հասկանալ, որ Արցախը չի հանձնում, շարունակում է պայքարը։ Բայց երբ որ խոսում ենք միջոցների մասին այդ պայքարը շարունակելու, կարծես թե միջոցների հարցում ունենք խնդիրներ, անգամ այսօր հացի խնդիր ունենք, և այդ չունեցածի հարցում մեղադրում են նաև իշխանություններին։ Եթե գիտեիք, որ պայքարը շարունակում ենք և իրավիճակը այդքան լարվելու է, ինչու նախապես չէիք պատրաստվել։ Նախ, այո, և այսօրվա հենց այս հարցազրույցի նպատակը նա է, որ Արցախի ժողովրդին հայտարարելու, որ Արցախի իշխանությունները, ունենալով Արցախի ժողովրդի կարծիքը, տեսակետը, պատրաստակամությունը պայքարի, հայտարարում է, որ մենք առաջնորդելու ենք այդ պայքարը։ Այդ պայքարը մենք չենք հայտարարում կամ մենք չենք պլանավորում կամ կարևորում, դա ժողովուրդն է կարևորում, և մենք պարտավոր ենք հարգել ժողովրդի պայքարելու այդ ցանկությունը, շարունակելու ենք պայքարը, ինքնորոշման պայքարը։ Իսկ այն մեղադրանքները, որը կա, ես մի քանի թիվ նշեմ, իհարկե փորձում եմ թվերից, հաշվարդինից շատ չծանրաբեռնեմ, մեզ մեղադրում են, որ այո, այդ 6-7 ամիսների ընթացքում մենք կարող էինք ավելի շատ պատրաստված լինել, այո, կարող էինք, բայց այսօր մենք ստանում ենք միայն կարտոֆիլի գծով 5-6000 տոննա բերք, ցորենի գծով այնքան, որը թույլ է տալու դեռ ձգել ունենալ ալյոր, նույն բանջարաբոստանային հազարավոր տոննա ապրանքներ, այսինքն կառավարության նպատակը ոչ թե եղել է բերել, պահեստավորել, այլ բերել, արտադրել, և այդ արտադրանքն է մեզ թույլ տալիս, հնարավորություն տալիս պայքարելու համար, ունենալու գոնե նվազագույն սնունդը, նվազագույն ապրանքը։ Գիտեք, նորից եմ նշում, կարելի է բազմաթիվ օրինակներ բերել, բայց ինչու այս ապրանքատեսակը այսքան ժամանակվա համար չենք նախատեսել։ Կարող են նման որոշ հաշվարկներում սխալվել են կամ չենք պատկերացրել, բայց հենց կառավարության գործունեության արդյունքում մենք ունենք հնարավորություն դեռ պայքարելու, դեռ սովի չմատնվելու, դեռ ունենալու նվազագույն սնունդը, որը թույլ է տալիս մարդկանց շարունակելու, ապրելու, գոյատևելու և պայքարելու։ Այդ առումով մեղադրանքները անհիմն են։ Ինչքան պետք է դիմանանք և ինչի վրա ենք հույս դնում, արդյոք նկատում եք միջազգային ճնշման աճ Ադրբեջանի վրա, և արդյոք դա գործնական դրսևորումներ կունենա։ Ես նշեցի, որ առաջկայում լինելու է ուղերձ միջազգային հանրությանը և դերակատարներին, այո, մենք ակնկալում ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում հրատապ քննարկում, տարբեր այլ դերակատարների մասնակցություն, աջակցություն, ճնշում Ադրբեջանի վրա։ Այո, դեռ մենք չենք կորցրել մեր հույսը միջազգային ազդեցության առումով։ Դրա համար այս փուլում մեր պայքարը դեռ շարունակվելու է այդ հարթակներում, և ակնկալում ենք որոշակի հաջողություններ ունենալ։ Լավ, սպասում ենք միջազգային ճնշման աճին, բայց մյուս կողմից էլ բաց ենք կոնկրետ հարցերով ու ձևաչափով Ադրբեջանի հետ բանակցությունների ու հակամարտության խաղաղ կարգավորման, սակայն ժողովրդի համար անորոշություններն ու հարցերը դեռ շատ են, և գլխավոր հարցը կապված է վաղվա օրվա հետ, հանուն ինչի պետք է դիմանանք այդքան զրկանքների։ Ես նշեցի, որ մենք միշտ բաց ենք եղել Ադրբեջանի հետ շփումների երկխոսության, բայց այն պետք է բխի մեր արժանապատվությունից, մեր իրավունքներից, իսկ հանուն ինչի՝ նախ հանուն մեր ապագայի, հանուն հայկական Արցախի, հանուն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի, հանուն մեր պապերի, մեր քույր ու եղբայրների, որոնք նահատակվել են այս ընթացքում, նպատակների։ Զրկանքները ժամանակավոր են, զրկանքները անցողիկ են, իհարկե հետևանքներ ունենում են, բայց ես չեմ ուզում, որ այդ փոքր հետևանքները
առաջնային պղալու պլան մղվի եւ մեր գլխավոր նպատակը ստորադասի, դրա համար հանուն Արցախի փրկության, հանուն Արցախի ապագայի։ Շնորհակալություն հարցազրույցի համար, պարոն նախագահ։ Հիշեցնեմ, որ հարցազրույցի շրջանակում այսօր զրուցեցինք Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի հետ։ Այսքանն ենք նախատեսել, մնացեք խաղաղությամբ։